Իմաստուն աս գենք դառնում 35 տարի քանդվեցինք, որ ազգանանանք։ Ազատության ինքնիշխանության անկախ պետության կարևորությունը նոր ենք սկսում հասկանալ։ Այսօր ավելի իմաստուն են մարդիկ, քան 80-ականներին, որոնց հեշտ էր զգայականի վրա խաբելը։ Այսօր շատերն են հասկանում, որ մարդու հասարակության ընտանիքի ազգի ուժը միայն ազատության միջոցով կարող է վերականգնվել, որ արդարությունը ազատության մեջ է միայն ապրում, իսկական սերը մարդու բնության հայրենիքի Աստծո նկատմամբ ազատությամբ է տրվում։ Հայրենիքը ազատ ինքնիշխան պահելով է ազգը ազգ կոչվում։ Այսօր սկսում ենք հասկանալ, թե ինչ է պետք մեկ մարդուն, հասարակությանը, ազգին, որպեսզի ամբողջական դառնա։ Նոր ենք հասկանում, թե ինչի համար պիտի իրավունք ունենա մարդն ապրել, սեփական անուն կրեն, լեզու, մշակույթ, պետություն ունենալ, պաշտել սեփական բնութագիրը, պաշտպանել այն, միայն հոգևոր, կենսական, մտավոր, տարածքային, ազատ ապրելու, ազատ գործելու ամենօրյա արգասիքը կարող է բերել դրան։ Միայն ազատին է տրված սիրելու բերկրանքը, միայն ազատներն են կարող իրական սիրել, առանց սիրուց խոսել։ Ստրուկը սիրել չգիտի, ստրուկը միայն հրաման է հասկանում։ Հրամայես կմեռնի, հրամայես կապրի, հրամայես կուտի, կվախենա, կդավաճանի, կխափի, կլափի, կպչացնի, կժպտա, կբարի խոսի։ Այսօր դուրս չեն գալիս շատերը ոչ թե նրա համար, որ գոհ է ներկա վիճակից, այլ դուրս չեն գալիս, որովհետև որոշել են այլևս օտարների ձեռքի մանրադրամը չդառնալ շատերի նման, որոշել են այլևս օտարների համար զոհասեղանին չպարկեն, այն էլ երիզորդների ձեռքով, որովհետև մարդիկ որոշել են այլևս գաղութից դուրս ապրեն, ազատ ապրեն, ինչպես աշխարհի շատ ու շատ ազգերն են ապրում, իրենց բոլոր խնդիրներով հանդերձ, բայց ազատ և ինքնիշխան։ Այսօր մարդիկ ցանկանում են ապրել հնարավորինս անկախ, անկաշկանդ, ոչ թե սողացող ստրուկի նման, հավերժ գավութատիրոս ձեռքին նայող, անդեմ մի մանրադրամ լինել, որին տարբեր դրամարկղներում կարող են փոխել մեկ այլ արտարժիթով։ Կարծես իմաստուն ազգ ենք դառնում։ Հետգրություն. Ես ձեր օտարի հրամանից ծնված, օտարի հրամանին սովորած, հրամանի տակ ապրած, հրամանով սպանող Հերնեմանից եմ։ Դուք սովորական երիզորդ եք օտարի աղիներում, ինչը մի օր տիրոջ աղիներից դուրս է պրծնում արտաթորելու միջոցով, այնինչ այսօր կատարվում է։ Դուք բոլորը դուրս եք շպրտվել ձեր տիրոջ մութ որովայնից, ձեզ արտաթորեցին լույս աշխարհ, որտեղ այլևս սննդի աղբյուր չունեք, դրա համար էլ նվազելու եք, գունատվելու եք, վերջնականապես չորանալու եք արևի լույսից։ Ափսոս, որ ձեր մեջ կան շատերը, ովքեր կրկին կերել են տիրոջ կտերը, հավատացել են դրա հազարադեմ փսլինգներին։ Կինոռեժիսոր Հրանտ Վարդանյան։ Մեր ժողովուրդը մի լավ խոսք ունի. Ասում է, սելը ճրալու փոխարեն սելվորն է ճրում։ Արդեն տևական ժամանակ իրենց կապիկություններով հաթարել են ժողովրդի անդորը։ Մարդիկ զրկվել են ազատ տեղաշարժի, հանգստի, աշխատելու հնարավորությունից։ Ինչ կեղտ ու աղբ ասես, չեն լստում փողոցներում, ինչ անպատիվ խոսք ասես, չեն հնչեցնում ժողովրդի հասցեին։ Ամեն ինչ անում են, որպեսզի նորից երկիրը ներքաշվի արյունահեղ պատերազմի մեջ։ Էլ դրսից տղա են կանչում, էն հրեշտակ։ Խեշ ոստիկաններն են դրանց պատճառով ամենթատ տեղից տեղ են վազում, որպեսզի երկրում կարգ ու կանոն հաստատեն։ Եվ փոխանակ ենթարկվում ոստիկանների պահանջներին, դիմադրում են, հայհոյում են, հարվածում են, նրանց դեմ ծակող գործիքներ են օգտագործում և այլն։ Ու այսքանից հետո էլ իրենք են գոռում, թե ոստիկանությունը անհամաչափ ուժ է կիրառում։ Իրոք, հատուկ խնդրանք իշխանություններին, ոստիկանության բարձրաստիճան հրամանատարներին իրենց ծառայողական պարտականությունը կատարող ոչ մի ոստիկանի գործից չազատել և դուժի չի ենթարկել։ Ոստիկանը երկրի զինվորն ու պաշտպանն է, որին պետք է թիկուն կանգնել, աջակցել, որպեսզի կարողանա պատվով կատարել քաղաքացիների անվտանգությունը ապահովելու իր պարտականությունը։ Դավիթ Ղամբարյան։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Ինձ համար գրեթե ամեն ինչ հասկանալի է։ Խաղն ամբողջությամբ տանուլ տված տիրացուն կանգնած է խոշոր խաղացողների կողմից ահեղ դատաստանի առաջ։ Նրա միակ փրկությունը կլինի այն, որ ձերբակալվի Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից, իսկ իրավապահ մարմինները գերազանցությամբ կատարելով իրենց մասնագիտական պարտականությունները ամբողջովին չեզոքացնում են տիրացուի երազանքը։ Թոք ամբողջությամբ գցված է վզին, մնում է ոտքերի տակից հանեն աթոռը։ Տիգրան Սիմոնյան։ Լևոն Շիրինյանը գրում է.
Նախկի խսեմ տարածքը ռուսաթափելինում ռաշիզմից, Մոլդովիայից։ Հրատապը արևելքից մեղրու տարածաշրջան ռուս սահմանապահների դուրս գալն է, առանց հապաղման։ Իդեպ, եթե ուշադիր դիտեի կոլբորացիոնիստ ռևանշիստ ռուսակոծերի դիմագծերի, Հայաստանի Հանրապետությանը սխան հաննելու կամ քննադատելու պարագայով երկրից թեսփյուրքից մանավատիրեց ռազմավարական դաշնակցի շահերը պաշտպանելուց, կտեսնեք, որ սրանք տարապում են նարցիստի ու հոգեկան հիվանդի ականհայտ ախտանիշներով, հար և նման բունկերի առնետի վարքագծին։ Անընդհատ խոսում են իրենց վրա մի քանի անգամ թքած ուղիղ դեմքներին ժողովրդի անունից, հետո սխալ են հանում նույն ժողովրդին։ Ոչ մի լուսավոր կետ։ Ընդ որում, սրանց մեջ չկա մեկը, որը չի հետապնդվում գողապետության շրջանում կատարած քրեական ոճրի սոսկ մի հոդվածով։ Համահավաք հայությունը Ղարաբաղյան կլանի 3, Զորի Բալայան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան պարագլուխների հանցավոր առաջնորդությամբ և ընտանիքների ակտիվ ընդգրկումով դաշնակցած հայ արաքելական եկեղեցու ղեկավար Գարեգին Ուզուրպատորի հետ Հայաստանը կանգնեցրին կրախի առաջ և մինչ օրս հայությունը դժվարանում է խրթ գլուխը հավաքել։ Սրանց երկրի ելուզակային կողոպուտի արդյունքներն ու հասարակության խորը պարոկտումի ահավոր վնասները հայության սերունդներն են իրենց մաշկի վրա զգալու։ Մի օր վրիժառության նեմեսիսը պիտի իր դեմքը ցույց տա, թե հուսանք Պուտինի ջախջախումը նոր հնարավորություններ կծնի։ Ռուսաստրուկ հայերը, որոնք պարզվում են հայության մուտանտ ու քաղաքականապես ամենահետադեմ և ամենատգետ հատվածն են, նույնիսկ ակադեմիական բարձր հորջոջումներով ռեկորդ է խփում։ Արցախը հայաթափեցին, հիմա էլ դոլարը գրպանները հաղթական Ուկրաինային է ֆրկսովորեցնում ու համոզում խնայել ռուսներին ու չգնալ արևմուտքի հետևից։ Կատարել այս ապուշությունների ձեռքը աշխարհը գժվելու է, մենք մի կերպ յոլա կգնանք։ Երբ հայկական կողմից ՀԿ Հայաստան շահեր սպասարկող խմբերը նորից կամպանիա են սկսել հոգուտ Ադրբեջանի, թե Ադրբեջանին շահավետ է հայկական կողմի հետ բանակցությունները ձգձգել է, ես ասում եմ, դուք տգետ եք ու օտարի ստրուկ, մտածովությամբ, քանզի ուկրաինական տանկերի առջևից փախչող Ռուսաստանը, որ Ադրբեջանի գլխավոր հովանավորն է ու գլխավոր ՀԿ Հայաստան ուժը, շարքից դուրս է գալիս, որ Պուտլերի, նրա շանձակ Ալիևի, ինչպես նաև հայ-ռուսակոծերի հույսը Թրամփի հաղթանակի վերաբերյալ ջուր դարավ։ Իրադրությունը Հայաստանի շուրջ արմատապես փոխվում է և Հայաստանին ոչ շտապելն է պետք, ոչ է Պուտլերի խաղաղության պայմանագիրը։ Ալիևը շեֆի հետ երկու ոտքով թակարդի մեջ է։ Հայաստանը պիտի մտածի իր դիրքերի ամրապնման ու ապագա բանակցությունների համար ավելի շահավետ պայմանների ստեղծման ուղղությամբ։ Խաղաղության պայմանագիր պետք է Ալիև Պուտին հանցագործ երկայնքին, ուրիշ ոչ մեկին, ոչ ավելին։ Լևոն Շիրինյան։